Խանութները, քանի է քիչ մի իջուցեք, մեռնիմ արևոտ, մի է։ Մարիկ ջան, խանութների գները մեզնից չի կախված։ Տեսեք, տեսեք, մենք ուրիշ բան ենք անում։ Մենք անկանխիկ առևտուր որ անեք, այդ անկանխիկ առևտրից մի 20%-ը հետ կգա, այսինքն կստացվի, որ այդքան տոկոսով ապրանքները էժանացան ձեզ համար, էլի, բա դրա համար ենք արել։ Քարտով առևտուր անեք, ավել փող ա գալիս։ Հիմա քարտով եք, չէ, թոշակ ստանում։ Որ գնում եք, այդ թղթի փողը մի տվեք, քարտը տվեք, իրանք կստանան, հետո ձեր ծախսածը 20%, 10,000 դրամ էլի հետ կգա։ Ինչքան թոշակ եք ստանում։ 45, ապրիլի 1-ից ինչքան դառավ։ 55 դառավ։ Հիմի այդ տենց էլ որ առևտուր անեք, մի հատ այդ 10-ը կավելանա, կդառնա 65։ Մի հատ էլ որ գնաք հիմա պոլիկլինիկա, մի հատ ձեզ կստուգեն, մի հատ եթե վիրահատության կարիք կա, կվիրահատեն, բուժման կարիք կա, կբուժեն ու տենց։ Լավ եղեք, մայրիկ ջան։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։